վստահ եմ, որ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ուսանողները իրենց շրջանավարտությամբ և գիտելիքներով կարող են ուրույն մասնակցություն ունենալ պետական կառավարման ոլորտում մասնագիտական աշխատանք իրականացնելով։ Շատ կարևոր է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի համար այս համագործակցությունը։ Մեր նպատակը հենց դա է, սկսել այդ երկխոսությունը ձեզ հետ, ուսանողության հետ և կոտրել այն կարծրատիպերը, որ պետական ապարատում աշխատելը շահավետ չէ, խնդիր է։ Մենք մեր ուսումնական կենտրոնի միջոցով նոր հայտարություն ենք տարածել, որպեսզի նոր դիմորդները կան և անցնեն պատրաստման դասընթացները։ Սիրով ձեզ կոչում անում, եկեք Մաքսային ծառայություն։ Պետական եկամուտների կոմիտեն հենց այն համակարգն է, որը հնարավորություն է տալիս պարբերաբար զարգացնել աշխատակիցների մասնագիտական որակները, տարաբնույթ վերապատրաստումների, դասընթացների օգնությամբ, օնլայն և օֆլայն հանդիպումներով տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչների հետ, ինչու՞ չէ նաև օտարերկրյա հարկային մարմինների ներկայացուցիչների հետ, միմյանց հետ փորձի փոխանակման, ինչպես նաև լավագույն փորձը ներդնելու տեսանկյունից։ Այցելել ենք տարբեր համասարաններ և այսօր այստեղ ենք գտնվում, որպեսզի ներկայացնենք ոչ միայն պետեկամուտների կոմիտեի աշխատանքը, հարկային ծառայություն և մաքսային ծառայություն, ինչպես նաև ներկայացնենք աշխատելու հնարավորությունները։ Այս համասարանը նկատվեց, որ ավելի շատ հետաքրքրված են օպերատիվ հետախուզական և ՏՏ ոլորտների հետ կապված։